Եվ այսպես Ավրորա նախաձեռնության երկրորդ մրցանակը գտավ իր տիրոջը Սուդանի Նուբա լեռներում 9 տարի մարդասիրական առաքելություն իրականացնող բժիշկ Թոմ Քաթինան ստացավ աշխարհում միակ հումանիզմի ու երախտագիտության խորհրդանիշ դարձած ձեռնարկումի այս տարվա հաղթողի կոչումը։ Իսկ մինչև այդ Ավրորայի բեմին համաշխարհային ճանաչում ունեցող դեմքերն էին քաղաքական ու հասարակական գործիչներ, բարերարներ ու իրենց կյանքի իմաստը բարեգործությունը դարձրած մարդիկ, որոնք Հայաստանից ուղերձ հղեցին ամբողջ աշխարհին, անտարբեր չլինել դիմացինի ցավին, միավորել ուժերը և փոխել աշխարը։ Ավրորա 2017-ը, ինչպես նախորդը, աչքի ընկավ համաշխարհային դեմքերի առատությամբ, որոնք Հայաստանը այն ժամանել հատուկ ամենահումանիստական մրցանակաբաշխությանը ներկա լինելու համար։ Աշխարհահռչակ հայերի կողքին տարվա գլխավոր միջոցառմանը մասնակցում էին Մեքսիկայի նախկին նախագահ Էրնեստո Սիդիլգոն, ռուս դերասան Կոնստանտին Խաբենսկին, Նոբելյան մրցանակակիրներ Շիրին Էբադին ու Լայմա Գբովին, միջազգային ճգնաժամային խմբի նախագահ Գարետ Էվանսը։ Այս անգամ ևս միջոցառումը վարեց Washington Post-ի թղթակից Դեյվիդ Իգնատյուսը։ Սրանք այն մարդիկ են, որոնք չնայած իրենց չափազանց խիստ աշխատանքային գրաֆիկին, Հայաստան էին ժամանել աշխարհի ամենահումանիստական միջոցառմանը մասնակցելու համար։ Մրցանակաբաշխության առանցքային դրվագները Մանու Իլիցյանի աչքերով։ New York, Los Angeles, San Francisco. Ավրորան է ցեղասպանությունից հետո մարդասիրության ու բարեգործության խորհրդանիշ դարձած Արշալուս Մարդիգանյանը։ Հենց նրա անունով էլ կոչվեց աշխարհում առաջին մարդասիրական մրցանակաբաշխությունը։ Yes, Ruben. Yes, Vartan. Yes, Nuba. Այո Ռուբեն, այո Նուբար, այո Վարդան։ Ես միանում եմ ձեր երազանքին փոխել աշխարհը։ Իսկ դուք միանում եք Ռուբենին, Նուբարին, Վարդանին։ Yes! Okay! Ավրորայի առաջին մրցանակակիրը Թուցի Մարգարիտ Բարանկիցեն է, մի քանի վայրկյանում լիցքավորում է դահլիճը, այնպես ինչպես անում է Բուրունդիից մինչև Կոնգո ու Բրազիլիա։ Բախն Ավրորայի բեմում հնչում է երիտասարդական նվագախմբի ու Ավրորայի այս տարվա հավակնորդների երկրների ազգային նվագարանների երաժիշտների կատարմամբ. Սիրիա, Սուդան, Կոնգո, Աֆղանստան, Սոմալի։ Սոմալից եկած Ֆարթուն Ադանն էլ բացում է մարդասիրության մասին բացառիկ պատմությունների շարքը։ Մայր ու աղջիկ Կանադա տեղափոխվելուց հետո վերադարձել են հայրենիք, մանկահասակ զինվորներին գերությունից ու սպանությունից փրկելու։ Ես պետք էր, որ Կանադայում նա մայրություն անի մեզ, բայց Սոմալիում նրան արդեն մայր էին կոչում հարյուրները։ Տիկին Ֆարթունը բեմում հուզվում է, ուզում էր աղջկա հետ գալ, բայց այս պահին նա պետք է բանակցի Սոմալիի կառավարության հետ երեխաներին չսպանելու ու գերությունից ազատելու համար։ Իմ առաջին այցելուն երեխա լույս աշխարհ բերելու չէր եկել։ Եկել էր, որովհետև նրան խմբով բռնաբարել էին, նորից ու նորից, հետո կրակել էին վրան։ Կոնգոցի բժիշկը 5 տարի անդադար ներկայացվել է Նոբելյան մրցանակի, այսօր նաև Ավրորայի հավակնորդ է։ Կոնգոյում ստիպված է հիվանդանոցից դուրս չգալ, 50,000 բռնաբարված կանանց փրկելու օգնելու համար կառավարությունը նրան չի ներում։ Բռնաբարությունն այսօր Կոնգոյում մասսայական ոչնչացման զենքի է նման։ Այս երևույթն արդեն մետաստազներ է տվել։ Բռնաբարության զոհ են դառնում նույնիսկ մի քանի օրական երեխաները։ 253 պատմություն, 558 թեկնածու, 66 երկրներից։ Արդեն երկրորդ տարում բացառիկ մարդկանց անհավանական պատմությունների թիվը կրկնապատկվեց։ Պոլիոմելիտից հետո ոտքերի կաթված ստացած տարիներ շարունակ անկողնում գամված կնոջ աֆղանստանցի Ջամիլ Աֆխանիի պատմությունը դրան շարքում է։ After the visit from the memorial. Ցեղասպանության հուշահամալիրից եմ գալիս։ Ես լուր կանգնած արտասվում էի։ Եկեք միասին վերջ տանք ցեղասպանություններին ու սպանություններին։ Սիրիացի երիտասարդ բժիշկը հավակնորդներից միակն է, որ Հայաստան գալ չի կարողացել։ Ոցապով նկարում է հիվանդի բաց որովայնը դուրս գալիս վիրահատությունից, ուղարկում ծանոթ վիրաբույժներին, ստանում նրանց ցուցումները, նորից ախտահանվում, ներս մտնում ու վիրահատում։ Այդպես էլ ատամնաբուժից դարձավ վիրաբույժ։ Եվ վերջում մի պատմություն, որ սկսվեց անցած տարի ու ավարտվեց միայն այսօր։ Հայ 3 բժիշկ կամավորները Սուդանում են, որպեսզի նա լինի այստեղ։ Օրը 500 հիվանդ ընդունող ու ամեն տարի հազարավոր վիրահատություն կատարած բժիշկը վերջապես Հայաստանում է, Ավրորայի ու հայ բարեկամների շնորհիվ։
Ձեզ հաջողվեց ինձ բերել Հայաստան։ Դոկտոր Քաթինան չի չափազանցնում, միայն 9 տարի անց բժիշկը կարողացավ թողնել իր հիվանդներին ու հեռանալ Սուդանից։ Ու նորից պատմում է, թե մշտական ռմբակոծությունների ու սովի պայմաններում ինչն է ամենադժվարը։ Որն է ամենադժվարը, երբ մեռնում է հիվանդը, ու այդպես ամեն օր քո ձեռքում վիրահատարանում։ Երախտագիտությունն ի գործ, սա Ավրորայի գլխավոր նպատակն է, շնորհակալություն ցեղասպանությունը վերապրած ժողովրդից նրանց, որոնց շնորհիվ այսօր հազարավոր մարդիկ են փրկվում։ Այս երեկոյի ընթացքում կարմիր թելով սկզբից մինչև վերջ անցնում է մեր պատմության էջերը եւ մեր մեծագույն առավիրքները, որը մենք վերապրել ենք։ Վերապրել ենք եւ ուժ ենք գտել մեր մեջ ստեղծելու երևույթներ, որը հրավիրում է ամբողջ աշխարհի ուշադրությունը։ Սփյուռքը, որը առաջացավ մեծագույն առավիրքից, ծնեց մարդկանց խումբ, որոնք դարձան Ավրորայի հիմնական դոնորները եւ գազմակերպիչները։ Երբ բոլոր հավակնորդների անուններն ու պատմությունները հայտնի են, բեմ են բարձրանում մարդասիրական շարժման 3 հիմնադիրները։ Բեմ չհաստատ, նրանք պահում են իրենց հանդիսավոր ելույթների տեքստերը ու խոսում միայն զգացմունքներով։ And now we have made the exception. A murder. Սպանությունը տարապանքը չունի մաշկի գույն, ռասա ու ազգություն։ Ես Ռուբենին խոստացել եի, որ զգացմունքներից չեմ տրվի, բայց նորից էմոցիոնալ եմ։ Ես Վարդանին խնդրեցի չհուզվել, բայց ես էլ հուզվեցի։ Ես ամաչում եմ, 49 տարեկան հաջողակ մարդ եմ, բայց իմ ազգի պատմությունը իմացա, երբ սկսեցինք Ավրորա շարժումը։ Երախտագիտությունը գործով, սա Ավրորայի հիմքն է։ Խենթ գաղափար, որ որոշեցին իրականություն դարձնել, սկսեցին 3 հոգով, այսօր արդեն 200 հոգի է միացել Ավրորային։ Ռուբեն Վարդանյանը բեմից է խնդրում չամաչել, թող ոտքի կանգնեն բոլոր նրանք, ովքեր սատարում են մարդասիրության հայկական շարժմանը։ Սկզբում երկչոտ, հետո արդեն ավելի համարձակ, մեկը մյուսի հետևից ոտքի են կանգնում Ավրորայի աջակիցները։ Տեսակապով միանում է նաև Ավրորայի հիմնադիրների մյուս օգնականը՝ Ջորջ Քլունին։ Ներեցեք, որ այսօր ես ձեզ հետ չեմ։ Եթե կինս ծնդաբերեր մեր երկվորյակներին ու ես նրա կողքին չլինեի, այլևս տուն վերադառնալ չէի կարողանա։ Ցային, որ ավելի շատ պայքարի երկ դարձավ այն ոտքի է հանում մի ամբողջ դահլիճ ոչ հայերի։ Մարդիկ, որոնք այս երգը լսում են առաջին անգամ։ Մի ամբողջ պրոֆեսիոնալ անկախ ու խիստ միջազգային հանձնաժողովի փակած ծրարը պետք է բացի ամենահայտնի հայը։ It's too big for me. Tom Katena. Այնքան արագ ու այնքան անսպասելի, որ դահլիճը մի պահ չի հասկանում, բայց Շառլ Անզնավուրը հայտարարում է այս տարվա մարդասիրության խորհրդանիշի՝ Թոմ Քաթինայի անունը։ Շփոթվում է նույնիսկ ինքը, ամենանսովոր ու լարված պայմաններում աշխատող այս տարվա դափնեկիր բժիշկը։ Ես մի փոքր շփոթվեցի։ Աստված իմ, շնորհակալ եմ Ռուբենին, Վարդանին ու Նուբարին, շնորհակալ եմ հայ ժողովրդին։ Սա իմ ամենաանհավանական շաբաթն էր։ The founders of the Aurora Prize. Երկար տարիներ բժշկական խալաթը չհանած, բժշկական գործիքները ձեռքից բաց չթողած բժիշկը երկչոտ քայլերով Ավրորայի մրցանակը ձեռքին հայտնվում է լրագրողների կողքին։ Միանգամից զգուշացնում է, իր սիրելի սուդանցներին չէր ասել, թե ուր է եկել, ամաչում էր։ Հիմա, երբ այս մրցանակով վերադառնա, ստիպված պետք է լինի պատմել։ Վերադառնալուց հետո էլ շատ բան չեմ պատմի, չեմ սիրում այսքան աղմուկ բարձրացնել իմ շուրջ։ Իհարկե հիմա արդեն ստիպված կլինեմ ասել, թե ուր էի գնացել ու ինչով եմ վերադարձել։ Բժիշկ Քաթինան գիտի, գումարը կթեթևացնի իր գործը, բայց ամենօրյա սպանությունների ու ռմբակոծությունների տակ ապրող մարդկանց կյանքը չի փոխվի, քանի դեռ մարդասիրությունը չի դարձել ապրելակերպ։ Մանուիրիցյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։